I'm Don Kendrick, the Mayor of Laverne, and it's an absolute honor to talk about a friend of our city and me personally, about somebody that, in my opinion, exemplifies all the goodness that a person can be. Garbus has probably one big trait that he has pushed most of his life, and that is peace. And peace comes in many different forms. I think almost 30 years that he has had his peace conference that he has started many, many years ago, and has honored people to do wonderful things, or who has done wonderful things. He's one of the most humble men I've ever met in my life. He asks almost nothing, and yet all you want to do is help him. If he calls, what can I do for you? You know, there's a saying, and I'm not probably going to get this right, and that is that, you know, the idea of it takes many people to make changes or create changes. And then the rest of that saying goes, but a lot of times it ends up being one person who's committed to that change. And that would be Garbus, who constantly breathes peace and creating ways to create peace, not just here, but all over the world. We are blessed to have Garbus as a resident, and we are blessed to know Garbus as a person. So on behalf of the city of Laverne, I would like to say thank you for talking about our friend, a special person in our life. Dr. G.Der-Yeghiayan is a model for world citizens in the 21st century. An ardent intellectual committed to a vision for global peace, he is an example and a teacher, the kind we wish our leaders could learn from. Having one-on-one contact, encouragement, helping and advancing the ideals of peace are some of Dr. Der-Yeghiayan's specialties. It's an honor and a privilege to be a part of a tribute to Der-Yeghiayan, beginning with my friendship with Garbus and his family. Our son and one of his sons were in the same class here at Bonita High School. We've known Angela and Garbus for so many years, and just thrilled to know about this tribute. The biggest part of our awareness, I think, came when my wife and I went to Yerevan in Armenia, and we represented the city of Laverne, and really we felt like we represented all the United States in that trip. And as everyone knows, I think, of Garbus, the theme was peace and friendship. We had a wonderful trip, just so many memories. One of the highlights, I think, was just before we left, two men came to our door, and they had heard that we were going to Yerevan and wanted to know if we could send a message to their family as a part of the effort to help that family come to the United States. And so they had a dozen red roses for my wife, and how could you say no to that? When we got to Yerevan, I had talked with Garbus, and he said, we'll try. It's very hard to bring people from Armenia or any of the Soviet Union to America, but we will try. That means for Garbus, it will probably happen. And so we took a taxi outside of Yerevan. Took about 2 hours to get there. Tiny village, found the family, talked to them, and said that we would do our best to help them come to America. About 6 months later, I got word that they were arriving at LAX. Just an amazing thrill for all of us. And we went into the airport and watched them come down the passageway, and you can imagine the joy of joining their family. I still get kind of choked up about that because Garbus said it was because we visited them and the connections that were made allowed them to come and rejoin their family here in America. Another thing while we're in Yerevan, which as you probably know is known as the Pink City, I admired the tufa stone so much. I said, Garbus, it would be wonderful if we could get that for something here in Laverne. And he said, well, that's almost impossible. Nothing leaves the Soviet Union without a lot of government approval.
Imagine our surprise when we got truckloads of tufa stone delivered to the city of Laverne for use here in our community. So just two examples of what he can do, and don't ever tell him no, that can't be done, because that's a guarantee that it will happen. The biggest theme of everything I know about Garbus is peace. His travels to Lebanon and to Armenia and so many other areas of the world, almost all of that comes through his dedication and through the Rotary Club, I would say. His connections throughout Rotary at the local level here in Laverne and throughout the world, really, as a leader through Rotary, have put him in the spot of the epitome of world peace and friendship. Just a marvelous family, a marvelous guy. His influence in our world will never fully be appreciated, I'm afraid, because he has done so much and never seems to get tired, a bundle of energy, always working, always thinking about how can we make our community and our world better. And he has accomplished that in a very large measure. Just a privilege to be a part of his life and a friend of his, and I thank you. Ուրեմն երբ որ կբացատրենք the whole child, ինչ կնշանակի the whole child, ամբողջական երեխան։ Ամբողջական երեխան ինչ կնշանակի ամբողջական երեխա, the whole child։ Եվ որ մենք կդաստիարակենք երեխան, չենք դաստիարակել միան անոր ըսկացականը, անոր ընկերայինը, անոր ֆիզիկականը, անոր իմացականը, անոր հաղորդակցականը, անոր հոգեկանը, անոր փարույականը, այդ բոլորը ինչ կնենք իրարու կումարած, Adiga, լսենք the whole child, ամբողջական երեխա։ Եվ ամենակարևոր ինչ է, character counts ինչ կնշանակի, որ նկարակիրը հաշվի գարնվի, նկարակիրը հաշվի գարնվի։ Եվ ինչպես որ ասենք, երեխան երկու տարիք ունի, մեկ տարիքի ինչ է, իր ծննդյան տարիքն է, մյուսը իր զարգացողական տարիքն է։ Գրնա ըլլա, որ մեկ 3 տարեկան ըլլալ, սակայն զարգացողական 4 կամ 5 տարեկան գրնա ըլլալ։ Մեկն ալ հագարակը գրնա ըլլալ, չէ։ Ուրեմն մեզ համար շատ կարևոր է, որ գիտնալ երեխային երկու բաները ինչ կարևոր են։ Առաջինը ինչ էր։ Առաջինը գարիքը, need, երկրորդը interest։ Առաջին գարիք երեխային, երկրորդը interest։ Եվ մենք չենք գրնա որևէ գրթական ծրագիր մշակել, եւ որ երեխաները չենք ճանչնա, չէ։ Գրթական ծրագիր եթե պատրաստենք առանց երեխան ճանչնալու, մենք արդեն ցախված ենք մեր առաքելության մեջ։ Ասպարեզը ուսուցչական ինչ է, առաքելություն է, եւ առաքելությունը passion է։ Passion ինչ կնշանակի։ Ավելի մեծ սեր, անդագարակելի սեր, գապվածություն, սեր, կտասրդություն, երբոմը հուր, գրագոտ սեր։ Ադիգա է, որ մենք պետք է ասենք, որ ասիկա մեզի համար ասպարեզմը չէ, այլ ինչ է մեզի համար առաքելություն է։ Dr. Garbis-ը ինձ համար, իմ աղուղու համար երաշտական առաջին անձն էր այստեղ, որը որ ձեռք մեկնեց եւ ինձ օգնեց, որպեսզի ես ցույց տամ իմ հնարավորությունները եւ ես դրա համար իրեն շատ շնորհակալ եմ եւ կարծում եմ, որ իր յուրահատկությունը դրանում է կայանում իր մարդ տեսակի եւ իր ընդունակությունը, որ կարող է ձեռք մեկնել մեկին, որին շատ քիչ է ճանաչում եւ տալ այդ հնարավորությունը, որ բացի իր պոտենցիալը եւ ստեղծի այդ հարթակը, որ գնաս առաջ եւ նաեւ ստեղծագործես եւ իր շնորհիվ ինձ համար դա բացառիկ մի հանդիպում էր, որ ես մինչեւ հիմա, մինչեւ այսօր Dr. Garbis-ը ինձ համար ոչ միայն մնաց իմ ուսուցիչը, կամ ես իր քոլեջ հաճախեցի, այլ նաեւ իմ լավ ընկերը, իմ լավ խորհրդականը, նաեւ ուրախ եմ, որ մենք երբեմն միասին համագործակցում ենք եւ ես միշտ ինձ համարում եմ Mashdots քոլեջի ընտանիքի մի մասը եւ միշտ պատրաստ եմ իմ հնարավորություններով օգտակար լինել Mashdots քոլեջին։
Դավանա իրավաբանական փորձառու գրասենյակ։ Ընկերությունը, որը ունի հմուտ եւ պրոֆեսիոնալ փաստաբաններ, գլխավորությամբ Մարիամ Գյուր-Եղյանի, պատրաստ են ձեզ ծառայել մի շարք ոլորտներում՝ ճանապարհատրանսպորտային վթարներ, Uber-ի եւ Lyft-ի հետ կապված պատահարներ։ Ապահովելով բարձր որակ եւ վստահություն, մենք առաջարկում ենք մեր օգնությունը։ Գործունեության 13 տարիների ընթացքում ստացվել են միլիոնավոր դոլարների փոխհատուցում իշահ հաճախորդների։ Վստահեք մեզ, Davana Law Firm, ձեր հուսալի գործընկերը։ Vision Through Time Մուրադյան պատկերասրահը ներկայացնում է բազմաթիվ միջազգային ցուցահանդեսների մրցանակակիր Ֆլորենցիայի Բիենալեի Լորենցո Մեդիչի անվան պատվավոր մեդալին արժանացած գեղանկարիչ Սամ Զումյանի անհատական ցուցահանդեսը բացումը սույն թվականի մարտի 13-ին ժամը երեկոյան 7-ին հասցեն 5211 Sunset Boulevard Վրձնահարվածների դինամիկա գույների լույսի ինքնատիպ համադրություն հրավիրված է արվեստասեր հասարակությունը Դաստիարակությունը հոգու հացն է Lily Schoolhouse մանկապարտեզն իր փորձառու մանկավարժներով եւ հայեցի դաստիարակությամբ զարգացնում է երեխաների ընդունակությունները եւ տալիս բազմակողմանի գիտելիքներ։ Առաջարկում ենք Languages and Social Development, Character Development, Creative Play, Arts and Crafts, Music, Dancing, Reading, Writing, Teaching Alphabet, Math, Science and Nutrition, Shapes and Colors։ Մանկությունը հասունանում է մանկության մեջ։ Արձանագրեք ձեր երեխաներին զանգարելով 310 84 93 40։ Շատ ուրախ եմ եւ շատ հպարտ, որ հնարավորություն ստեղծվեց հանդիպելու դոկտոր Կարպիսին։ Իր մասին խոսելուց կարող եմ միմիայն խոսել նրա լավ, բարի եւ մարդկային հատկանիշների մասին։ Այս երկրում շատ դժվար է հանդիպել մի մարդու, ով կարող է քեզ օգնել եւ անշահախնդիր ինչ-որ մի բան անել քեզ համար, բայց ուրախություն ինձ ես հանդիպեցի այդ մարդուն եւ դա ինձ համար դոկտոր Կարպիսն էր։ Քոլեջի ընթացքում այն գիտելիքները, դասերը, որոնք մենք ստացանք, բացի դրանից դոկտորը մեզ տվեց իր կյանքի դասերը, որտեղ ոչ միտեղ գրված չի, դա իր անցած ուղին է, որը դոկտորը փոխանցեց մեզ եւ ես այսօր դա կիրառում եմ իմ կյանքում եւ իմ մասնագիտական կյանքում։ Քանի որ մենք կգրթենք հայ երեխան եւ հայ երեխան գրթելով կստադարենք հայագերդումի չանքերուն Մենք չենք կերդել ովևէ երեխա, քանի որ մենք այսօր հոստ եկած ենք, մեր հայրենիքեն հազարավոր մղոներ հերու, սակայն ինչ նվադագի համար եկած ենք, դարբերություն ունելու։ Դարբերություն ունելու մեկ երեխայի կյանքի վրա ամեն օր։ Մեկ երեխա, եթե այսօր դուն երթանք առանց դարբերությունը ըրաձլալու, արդեն վաղը պետք է գրստաբատենք մեր չանքերը, քանի որ այսօր բագասություն մգա մեր կյանքի մեջ։ Դարբերությունը չեն գրած։ Ադրոմ մեծ համար շատ կարևոր է նկարակիր կերդել ամեն բանի համար։ Հայ երեխան մեծնել, հայ քրիստոնյա երեխան մեծնել, քանի որ Աստված այդ բոլոր կանցերը մեր ցերկերում մեջ տված է, ադիգա մեզի փող տված է, մեր զավակներն մեզի փող են, փող տված է մեզի, ինչպես կրնանք զարգացնել եւ Աստծո վերադարձնել մեր երեխաները, մեր զավակները, ուրեմն ոչ թե միան դա մեջ մեր զավակները, այդ թվոցի մեջ մեր զավակները, որ Աստված մեզի հանձնած է, ուրեմն այս է դարբերությունը, որ կրնանք կնել, թվոցը այս է հավաքական աշխատանք։ Հավաքական աշխատանքն է, որ մեզ բերի հաջողության առաջնորդ է։ Այս է մեր մարդահրավերը, այս է մեր առաքելությունը, այս է մեր passion-ը։ Այ օրինակ պարոն Կարպիս, կուզեի օգնեիք հասկանալ այդ ծրագրերի մասին, ինչպես պետք է կազմակերպեն, որտեղ դուք խոսեցիք, որ երեխաների հետ պետք է առանձին ծրագրեր կազմել, այսինքն ամեն երեխա տարբեր մոտեցում է պահանջում, չէ՞։ Այո։ Այսինքն մենք պիտի փորձենք ամեն երեխայի հետ մշակենք առանձին ծրագրեր եւ այդպես։ Այո։ Հիմա ասիկա գերմանի դարազի մասկեստիմը որ չեն կնասել որ one size fits all։ Քանի որ ամեն մեկ երեխա տարբեր գարիք ունի, տարբեր հետաքրքրություն ունի։ Եվ ճիշտ ադոր համար է որ երեխան գճանշտանք այդ ճաշտալին հետը որ գորոշենք այդ երեխային գարիքներուն հիման վրա, որ ինչ կրթական ծրագիր պիտի կորձարարություն տնենք այդ երեխային համար։ Գնալա որ թասարան մեջ 12 տարբեր երեխաներ լան, 12 տարբեր աշխարհներ լան, 12 տարբեր գարիքներ լան, 12 տարբեր հետաքրքրություններ լան։ Ուրեմն չենք գնա ովևէ բան բարդատրել երեխայի վրա առանց ինք ճանչնալու։ Ուրեմն գնա ըլլա որ 12 տարբեր ծրագիր պիտի մշակես, թե անհատական, թե հավաքական։ Որովհետեւ երեխան գարենա առանց ցանցանալու հետևից այդ կրթական ծրագրին, քանի որ եթե բամը բարդատրու երեխային վրա, երեխան պիտի ցանցանա եւ
Vidi չէ դա կկվի, քան իր գարիքը չէ։ Ոյ բան որ իր գարիքը, եւ որ ասենք թե թուն ինքնաշարժի մեքենայի գարիք ունես։ Մեկը քեզի բեռնագարկ նվիրեց, որ շատ ավելի թանկարժեք է, բեռնագարկը, չէ՞։ Եվ այդ բեռնագարկը գնալը որ $100,000 գարժե։ Սա քո գարիքը չէ ադիգա։ Այդ բեռնագարկով պիտի երթաս ամենտեղ։ Ինչպես պիտի ադոր գանքարը պարքինգը բանանես։ Այո, լավ է թանկարժեք է, սակայն դու մեքենայի գարիք ունես, չէ՞, փոքր մեքենայի գարիք ունես, որպես աստեն հոն երթաս։ Երեխան գարիքը չունի այդ փոլոր փայլուն թանկարժեք բաներուն։ Ինչ որ իր գարիքն է, դու մի հասկանաս իր հետաքրքրությունն ինչ է։ Եվ ադոր հիման վրա է որ այդ սկեստը պիտի ձևավորես, քանի մենք նաև թերծակներ ենք, պետք է սկեստը գարենք երեխային իր չափովը, այնադեմ երեխան ուրախ կզգա, եթե ոչ երեխան պիտի ասի լայն է վրաս, նեղ է վրաս, սա են իր չափը միշտ, չէ՞։ Խնդրեմ։ Գուզեմ որ հարցնել, որ բզդիգիմը առաջին անգամ երբ որ պիտի գա, իր մամային պիտի զատվի, առաջին աստեցությունը միջավայրը քեղեցիկ սենյակն է, ոչ թե ուսուցչի մոդեցումն է, որ մեկ իրեն ավելի գդբավոր է, որ երկրորդ օրը մամային ցկե եւ ինքը կա այդ միջավայրը։ Ընդհանրապես շնոր մենք թերատրենք որ թրբոցը չսկսած ուսուցչուհիները դուները այցելեն, որովհետեւ երեխաներուն ծանոթանան, քանի որ եւ որ դուները գայցելեն 10 րոպե ասենք թե երեխան լավ գսկա որ ուսուցչուհին իրենց դունը եկավ ադիգա ծնողքին հողամասն է ոչ թե ուսուցչուհին հողամասն է հարկանք է ադիգա եւ նաեւ ճանաչում եւ ոչ թե միան երեխան լավ գսկա այլ ուսուցչուհին գրնա շատ բաներ սովիլ այդ 10 րոպե այցելությունով որ այդ մշակութային գեղեցկությունը որ դունը գծուցապերը ինչպես կնամ թվոց փոխադրել, որ երեխան դան մեջ ըսկայի որ թվոցն է։ Բادرում վրա ինչ կտեսնեմ, հայրենիքի նկարներ կտեսնեմ, ընտանեկան նկարներ կտեսնեմ, շատ մթվոցներ, այդ ընտանեկան նկարները փոխադրած են արդեն բادرում վրա ունին։ Երեխան at home գսկա որ երկրորդ տունն է այդտեղը։ Սակայն եթե ուսուցչուհին նախորոք չայցել է տունը, երեխային համար ինքը անծանոթ մեկ բիլա։ Ուրեմն առաջին անգամը երեխան թվոց կուքա, եւ որ ուսուցչուհին ծանոթ է երեխային, մամային յետևեն չի լար։ Քանի որ շատ ավելի ուսուցչուհին իրեն հանգիստ զգացուցած է եւ որ իրենց տունը կացած է։ Ուրեմն ադիգա գերբոմը լուծված կլա, ուսուցչուհին շատ մեծ դափերություն է, իսկ միջավայրը գոքն է։ Միջավայրը գոքն է։ Միջավայրի քերեցկությունը, միջավայրին մեջ ինչ որ գա թյուրություններ, որ երեխաներուն գնձայենք, որ նեղ չեն, անցքերը լայն են եւ օտասուն է, լուսավոր է եւ այլն, սա են ուսուցչուհին է որ դարբերություն է։ Երբեմն կան, որ եթե ուսուցչուհին սիրեն, իր դված տասնագը սիրեն։ Երբեմն կա, որ նա տասը չի սիրել, սանկանի ուսուցչուհին կսիրեն, տասը կսիրեն։ Հագարակն է գրնալ, եթե տասը կսիրես, սան ուսուցչուհին գերբոմը այդ նույն սերը չունիս, այդ տասենը կբաղիս երբեմն։ Ուրեմն շատ կարևոր է դուն թվոց փոխհարաբերությունը։ Լավ հարցում ես։ First, I met Dr.G.Der-Yeghiayan over 10 years ago at one of the Rotary International event. After having conversation, he asked me to become part of the Peace Committee conference with Rotary assemble every year for past 30 years. So that was like 10 years ago, past 20 years. This year is 30 years anniversary. After knowing Dr.G.Der-Yeghiayan through years, every day my respect for him it's getting more and more every day because his passion for peace. When he talks about peace between Armenia and Turkey, it's amazing. He has done so many traveling, meeting so many high level in Turkey and Armenia and Syria because of his background. It's amazing. But his heart he has, his passion for peace, I mean, you would not know it unless you know him in person. He always say, whatever happened in Armenian genocide in Turkey, we should forgive and move on, not forget. But it takes a lot of courage to say something like this
because not everyone can do that. But for him, it's easy because through years of experience working with peace, through United Nations, through Rotary International, through so many meetings between Turkey and Armenia, he does so many things for so many people, and he doesn't expect anything in return. Nothing for him. He's always other people first, no matter either his college, his education, his work, his family, or when it comes to Rotary International, which is one of his passion. He assembles 30 years, this year 30 years anniversary, Rotary International, District 5300. He always brings the speakers that they speak from their heart. They say something that no one else does it. So for me, it's really an honor to know Dr. Der-Yeghiayan for many years, and every day, every year, my respect is more for him and for his family. Knowing his family as well, his son is even learned from his background, his education. It's amazing what they are doing, not only him, his family, for the community. Not only our Armenian community, in communities all in whole. Either it's in Glendale, in Rotary International, peace conferences that he attends and he organizes. I cannot say enough about Dr. Der-Yeghiayan. I wish we had more time so we could go through so many things he's doing every day, not every year, every day for everyone, for so many people. Again, it's my honor and my really to know Dr. Der-Yeghiayan at least a little bit. Looking forward for many years, working with him, learning from him, and he is not only a mentor, he's like a father to me. I really appreciate our relationship with Dr. Der-Yeghiayan. I've known Dr. Der-Yeghiayan almost 36 years, and we have toured together with him in 2006, our ancestral homeland, both in Cilicia and in the historic Armenia. And our connection with him extends all through these years in accepting all the invitations that he has made, and also the support that we can give to him to accomplish his mission, which is to educate our young generation to be a better teachers or social workers or in any capacity that they have. God bless you, Dr. Garbis, and your family, and all the best for you and the staff of Mashdots College. Thank you. Der-Yeghiayan is an extraordinary man. He is an open-minded person with a heart so big enough to love everyone. He is a man of vision and a man of great ideals, who puts his heart when he works for his ideals, and that is world peace. What makes Der-Yeghiayan an extraordinary man is that he has all these virtues, yet he is so modest. His unrelenting drive for doing the right thing is always tempered by a softness of personality and a winning smile. Դավանա իրավաբանական փորձառու գրասենյակ։ Ընկերությունը, որը ունի հմուտ եւ պրոֆեսիոնալ փաստաբաններ, գլխավորությամբ Մարիամ Գյուրեղյանի, պատրաստ են ձեզ ծառայել մի շարք ոլորտներում՝ ճանապարհատրանսպորտային վթարներ, Uber-ի եւ Lyft-ի հետ կապված պատահարներ։ Ապահովելով բարձր որակ եւ վստահություն, մենք առաջարկում ենք մեր օգնությունը։ Գործունեության 13 տարիների ընթացքում ստացվել են միլիոնավոր դոլարների փոխհատուցում իր շահ հաճախորդների։ Վստահեք մեզ, Davana Law Firm, ձեր հուսալի գործընկերը։ Vision Through Time Մուրադյան պատկերասրահը ներկայացնում է բազմաթիվ միջազգային ցուցահանդեսների մրցանակակիր Ֆլորենցիայի Բիենալեի Լորենցո Մեդիչի անվան պատվավոր մեդալին արժանացած գեղանկարիչ Սամ Զումյանի անհատական ցուցահանդեսը բացումը սույն թվականի մարտի 13-ին ժամը երեկոյան 7-ին հասցեն 5211 Sunset Boulevard Վրձնահարվածների դինամիկա, գույների, լույսի ինքնատիպ համադրություն
Հրավիրված է արվեստասեր հասարակությունը։ Գլենդելի կենտրոնում, Հարվարդ և Մերիլենդ փողոցների անկյունում գտնվող նորաբաց My Salon գեղեցկության սրահը արդեն իսկ դարձել է ամենաոճային կանանց և տղամարդկանց սիրելի վայրը, որն առաջարկում է ամենօրյա, երեկոյան, տոնական և հարսանեկան վարսահարդարման ու դիմահարդարման յուրահատուկ ծառայություններ։ Ընդարձակ ու նրբաճաշակ սրահում գործում են անվանի և միջազգային ճանաչում ունեցող մասնագետներ։ My Salon, խնամված և գրավիչ արտաքինի ձեր գրավականը։ For advertising on Inside TV, please call 818-653-0199.